հարգելի գործընկերներ, հարգելի նախագահություն, այս ելույթով ուզում եմ դիմեմ Ադրբեջանում բնակվող ազգային փոքրամասնություններին, թալիշներին, ցախուրներին, թաթերին, լազգիններին, ավարցիներին։ Սա ձեր պատերազմը չէ։ Պարզապես բացեք եւ նայեք այն զոհերի անուն ազգանունները, որոնք արդեն իսկ կան։ Հիմնականում դուք եք, հիմնականում ձեր ազգության ներկայացուցիչներն են։ Հարց տվեք ձեզ. Ինչի համար Ալիևյան ֆաշիստական ռեժիմը առաջնագիծ է նետում հենց ձեզ, բնիկներին, որոնց հետ մենք 100 ամնակներ կողք կողքի ապրել ենք։ Թույլ մի տվեք ոչ մի դեպքում, որ ադրբեջանական եւ թուրքական ֆաշիզմը օգտագործի ձեր եւ ձեր երեխաների կյանքերը իրենց մարդակերական քաղաքականության առաջ տանելու համար։ Փախցրեք ձեր երեխաներին, պահեք, դուս հանեք Ադրբեջանից, սաբոտաժ արեք Ալիևյան հանցավոր վարչակազմի բոլոր հրահանգները։ Կրկին անգամ, սա ձեր պատերազմը չէ։ Ձեզ ուղարկում եմ ոչնչացման Ղարաբաղի հայկական լեռներում։ Բայց մի բան էլ զգուշացնեմ։ Կապ չունի, ով ուզումա լինի, զինված ոտը դրեց Արցախ կամ Հայաստան, միանշանակ ոչնչացվելու է։ Կոչ եմ անում, փրկեք ձեր երեխաների կյանքը, փախցրեք։ Մի բան էլ հիշեցնեմ, միաձ ձեզ հարց տվեք, ինչի համար այսօր Ադրբեջանում արգելվել են քաղաքացիական թռիչքները, որ թույլ չտան, որ դուք հանկարծ խուսափեք այն փորձերից, որ ձեզ ուզում են դարձնեն հանցագից, բոլոր այն հանցագործություններին, որոնք այս օրը կատարվում են։ Փառք Հայոց բանակին։